Խորհրդարանի նիստերի դահլիճում քվորում չկա գրանցվելու պահին միջդեռ պատգամավորներից շատերը միջանցքում էին։ Բարև ձեզ, կներեք, քվորում չկա, ինչի՞ չեք գնում։ Չգիտեմ։ Մենք չգիտենք։ Չգիտենք։ Նիստի մեկնարկին գրանցվեց 44 պատգամավոր, ԲՀԿ-ն ու Լուսավոր Հայաստանը գրեթե ամբողջ կազմով ներկային։ Խորհրդարանի փոխնախագահը հորդորում է քաղաքական ինտրիգներ չփնտրել։ Հատուկ որևիցե բան քաղաքական ակցիա չի կամ եւ այլը տեխնիկական։ Բայց նիստից հետո հնարավոր չէ գնալ, որտեղ ինստումա բավականին կար կտեր։ Միգուցե հնարավոր է, բայց ես կարծում եմ չէ, որ ես տեղ եմ։ Հետո պարզվեց, որ իմ քայլից 35 հոգանոց պատվիրակությունը մեկնել է Արցախ։ Սոֆիա Հովսեփյանն ասում է, մեկնածները գուցե վերադառնան եւ բացատրություն տան։ Մեծ կազմով գնացել էին եւ սա իր պատճառը, որ ուղղակի քվորումը չէր կարող էլ լինել, ուրիշ պատճառներ ու հանգամանքներ ես տեղյակ չեմ։ Խորհրդարանի նախագահից լրագրողները փորձեցին մեկնաբանություն ստանալ։ Արադ Միրզյանի օգնականը փոխանցեց, մեկնաբանություն չի լինի։ Խորհրդարանի նախագահի մոտ խորհրդակցության է շտապում ԲՀԿ-ից Գևորգ Պետրոսյանը։ Ինչու իրանք չեն ներկայացել, պատճառը որն է, ինչ ենթատեքստ է, ես չեմ կարող այդ հարցերին պատասխանել։ Մեր ֆրակցիան դուք տեսաք, մեծ մասամբ գրեթե ամբողջությամբ ներկայ էր, մենք մեր պարտականությունը կատարել ենք բարեխղճորեն, ներկայացել ենք նիստի։ Աշխատանքները ժամը 11-ին էր, ես կարծում եմ կարող էին ժամը 11-ին գալ, թե ինչու չեն եկել, մնացած հարցերի պատասխանները թող իրենք տան։ Եթե 4 ժամ հետո նորից նիստը չկայանա, նախագիծը չքվեարկվի, առաջանալու է իրավական վակում։ Իսկ օրենսդրական փակուղի առաջանալ սահմանադրական դատարանի անդամի ընտրության ժամանակ, հասկանալով փակուղային վտանգը, իմ քայլից շատ պատգամավորներ որոշ զանգերից հետո Արցախի ճանապարից հետ դարձան։ 3 ժամ հետո ընդհատված նիստը մեկնարկեց։ Արգելի գործընկերներ, կարծում եմ կարող ենք սկսել։ Ապրիլի 16-ին խորհրդարանում քննարկվելու է Գոր Հովանեսյանի թեկնածությունը, որին առաջադրել է նախագահ Արմեն Սարգսյանը։ Սահմանադրական դատարանի մասին օրենքում փոփոխությամբ կառավարությունը նոր հնարավորություն է փորձում գտնել Վահե Գրիգորյանի համար, իսկ նրան նախորդ խորհրդարանն արդեն մերժել է։ Երկուերա քննարկումներից հետո միաձայն 83 կողմ ձայնով ընդունվեց առաջարկը։ Եթե ապրիլի 16-ին Գոր Հովանեսյանը չընտրվի, նա չի կարող կրկին ներկայացվել։ Միջդեռ հանրապետականների մերժած թեկնածուն Վահե Գրիգորյանը շանս ունի եւս մեկ անգամ առաջադրվել։ Կարնե Մանգասարյան, Միլենա Պողոսյան, Հայլուր։